Ինքը իր ֆունկցիաները չի, իր ֆունկցիաների մեջ չի մտնի կաթողիկոսի հանելը, փոխելը։ Երբ որ փոխեց, կեղնի երկուս։ Եղավ։ Այսինքն Կրա հետ չկրանա փոխե։ Կհասնի իրան դրությունները, իրան դուս թաբլեն։ Եկեղեցին առանձին էր, մի դրեցին քաղաքականության մեջ։ Նման բաներ առաջ չկար, ճիշտ է, առաջ սովետի օրով եկեղեցիներին այդքան տեղ չէին տա, բայց այդպես բաներ էլ չկար։ Ես եկեղեցից կրոնից համար եմ գնացել հայրենիք պաշտպանել, չէ՞։ Մենք որ գնացել ենք սահման պաշտպանելու, առաջինն է պաշտպանեմ կրոնս, երկիրս, ժողովուրդս։ Մեր հայ մեր նոր տիրունական աղոթք ենք երել, մեր ասենք գումարտակով որ դուրս ենք եկել սահման, առաջի այդ արարողության ժամանակ եղել է, երբ որ քահանան օրհնել է մեզ, ծառայություն կատարենք հանր երկիր, մեր երդումը տրվել ենք դրանով, պաշտպանենք կրոնս, երկիրս եւ ժողովուրդս։ Գիտես ինչու կհեռացնե, որովհետև իրան պահանջները չի կատարել։ Իրան պիտի ենթարկվին պարտադիր։ Պետությունը եկեղեցու հետ вообще կապ պիտի չունենա։ Իմ կարծիքս է։ Հայաստան թե պետությունը, թե եկեղեցու վարկաբեկման պրոցես տեղի կունենա։